Ողջույն սիրելիներս, բարի գալուստ նոր վլոգ, մեր մոտ առավոտ շուտ է, գնում ենք ատամնաբուժարան, իսկ այնտեղից պետք է գնանք Արսենիս մոտ։ Առավոտ Արսենը սարսնացել, ասում է՝ մամա, գնանք քերուտուն, իրանք շատ են սիրում Արսենիս, ու միշտ ասում են՝ գնանք քերուտուն, քերուտուն, հիմա գնալու ենք ատամնաբուժարան, այնտեղից գնանք ծաղիկներ վերցնենք և գնանք Արսենի մոտ։ Ուր են գնում։ Գնում են Գելինայի աղաշները ցայքելու։ Հա՞։ Ահա։ Ուր են գնում։ Ուր ես գնում դու։ Հասանք պոլիկլինիկա։ Գնում ենք աղջկաս աղաշները ցայքելու, քանի դեռ փոքր է։ Այսինքն 10 ամսան կան, էլի։ Հիմա ճիշտ ժամանակն է։ Շատ շոգ է այսօր։ Հայ Էլինա, խելոք կմնաս։ Էլինա, սպասում ենք, ասեցին 2 րոպեից արդեն կծակեն ականջները։ Հեսա մեր Ստեփանավանի պոլիկլինիկան երեք երկրորդ հարկում են գտնվում։ Մաքուր, սիրուն։ Ստեղից էլ այսպես գեղեցիկ տեսարան է։ Մեր լորպաբնությունը ուրիշ է։ Նայեք ինչ սիրուն է։ Մուլտիկ ենք միացրել, ինչպես տեսնում եք, ես երգում եմ, որպես ինքը խելոք նստի և թողնի ականջները ծակեն։ Հիմա տեսնենք ինչ ռեակցիա կտա աղջիկս։ Սկզբից այսպես կետեր են անում, հետո նոր ծակում։ Երեխեք ականջները ծակեցինք։ Նայեք ինչ սիրուն է։ Ես գիտեմ, Էլինա։ Հայ Էլինա, հլա նայք, գյուկ։ Հիմա գնում ենք գնումներ կատարելու։ Թեքլա մի հատ ես գեղեցկությունը վայելեք, մետես եք ինչ սիրունը։ Հյուր են գնում աղջիկներս, Էլինա ենք հնացրել եմ, տղաները պապայու քերու մոտ են, իսկ մենք աղջիկներով հյուր են գնում, ես մամաս և քույրիկս։ Բարև բոլորին։ Դա երեխեք ջան, ստեղ գնումներ է, հյութը, ներուկը, ստեղ լոլիկը, սուրճ, վարունգ, կտու պղպեղ, բանան, ստեղ ջուկը, հավ այսինքը, հավի կտիկները, կետչուպ, կտու կետչուպ, նում ենք խորոված ուտելու երեխեք ճան։ Ապուլ եք ուզեն, չի մա։ Հա, պագելու մարեք ուզեն։ Ոչ, նչենց միացենց հարեք։ Ունենք։ Հեսի լավ չէ պետ։ Նավարի հայավարի մի քանի հատը վառել եք։ Կաշի հատը տենց պտի իրեն, խոզի միշտ։ Կորտ աշկայան։ Բարդը, հավի միսը միշտ վառվում, աննաջան, կաշի մրինա։ Հան, ես մտածի խոզի է։ Տղաները խորոված են անում, մենք էլ գնում ենք համտեսելու։ Մեր շներն են։ Աղջիկներս արդեն պատրաստվում ենք, հավաքվում ենք, արդեն հետ ենք գնում, քանի որ այսպես լարս ճանապարհները փակվում են, բացվում են, խոսակցություն կա, որ կարող է փակեն, չգիտեմ, ոնտեղ լիքը հերթեր է, որոշեցինք շատ շուտ դուրս գալ, որպեսզի հասցնենք Էրիկը
ամսի 1-ից արդեն դասի է։ Այդպես արագ-արագ պատրաստվեցինք, հավաքվում ենք, այսօր ճանապարհ ենք ընկնում, գնում ենք արդեն տուն։ Եվ այստեղ հավես նվերներ ունեմ իմ ընտանիքի կողմից, իմ հարևանուհու կողմից։ Հիմա ձեզ ցույց կտամ։ Քանի որ հիմա ցավ արդեն այսօր գնում ենք 3 եկեղեր եւ վերքի համար, այսպես գեղեցիկ նվերներ ա բերել Թինան։ Այսը Էլինա այս համար ա, ինչպես տեսնում եք, աղջկա համար ա, այս մեկ Արսենի համար ա։ Իդեպ երեք իրիկու երկու աղբեր լավ խաղում են իրար հետ։ Ես էլ Էրիկիս համար ա, փայտից է 170, այսպես կտորից է բաղկացած, յուղամատիտներ ա, ֆլոմասերներ ա, մատիտներ ա, տարբեր տեսակի ֆլոմասերներ ա, ջրաներ կա։ Մի խոսքով տանը կբացեմ, կտեսնեք։ Ես Արմինես տնուեն նա մեզ համար բերել, ասեց Աննա ջան, ես մեկը Գյորգին, ես մեկը ինձ, մեկը քո համար բերել, մեկը Գյորգի։ Իդեպ երեխեք, եղունգներս սարքել եմ, մորքույս աղջիկն ա սարքել, շիլակա արել եսպես, քանի որ ես միշտ կտրած եմ պահում, էլ չասեցի գերլակ լցնի, մի անգամից շիլակա արեց, եսպես, էդ անիսա սարքել եղունգներս, հիմա տեսեք, երեխեք, ես իմ ընտանիքի կողմից ա, մայրիկիս, քույրիկիս, եղբորս, ոչ ստենայք։ Ինչպես բարձերիսներ ա, երեխեք, տան արդեն կբացեմ, ցույց կտամ, եւ այդյալն ա, շատ սիրուն ա, հիմա չեմ ուզում սենց արդեն բացեմ, տան արդեն կբացեմ, աղջիկներս, եւ ես մեկը հատուկ Գյորգի համար ա, հիմա ձեզ ցույց կտամ, ես մուսը, նայեք երեխեք, նայեք ինչ սիրուն է, Էջմիածին, Էջմիածինը մեր հետ տանում ենք մեր տուն, նայեք ինչ լավն է։ Այսպես հիմա արագ-արագ հավաքվում ենք, ժամը 6-ին արդեն պետք է ուտել, Էլինայի համար կաթեր ենք վերցրել, գնումներ ենք կարող ընթացքում ցույց տամ։ Ես ընդառաջ ինքս ուտելուց էի առաջերել, երեխեք, այս ճանապարհի չգիտես ինչի ջուրը թափվել է, հիմա նոր տերմուզ ենք ձեռք բերել, որպեսզի Էլինայի կաթը ապահովենք։ Այսպես էլ ինչ, էլ ինչ ունեի ձեզ ցույց տալու, նվերները ընթացքում ինչ ստացել եմ ձեզ ցույց եմ տվել, ինձ համար մայկա ենք արել, էլ եմ արել, այսինքն ուր էի գնում, հակս տեսակ ես թվում ա, երեխեք, ես լավն էր, այսպես գեղեցիկ մայկա եմ դնել ինձ համար, դրեք արդեն հակել եմ, այդպես աղջիկներս, հիմա հավաքվենք, տեսնեմ ինչ եմ վերցնում, ինչը որտեղ եմ դնում, այստեղ լիքա ապրանքներ կարող տեղադրեմ, ժամացույց ես թվում այս ստեղ կդնենք, սա Գյորգին կա, գնաց խանութ կա, ու կմիանամ ձեզ աղջիկներս,